Հանգավարցիների եւ առհասարակ այս տարածաշրջանի բնակչության հետ ազգային ժողովի նախկին պատգամավոր գործարար Տիգրան Արզականցյանի մտերմիկ շփումը, հանդիպումը մշտապես է։ Ժողովրդին լսելու, նրանց խնդիրներին ծանոթանալու եւ բարձրաձայնված խնդիրները լուծելու համար Տիգրան Արզականցյանը գրեթե իր ամեն օրն է տրամադրում։ Այս հանդիպումը նույնպես այդ ձևաչափում էր՝ սովորականից երկար եւ շատ ասելիքով։ Իդեպ Գեղարքունիքի մարզի թիվ 8 ընտրատարածքում ՀԿ ռեյտինգային ցուցակով պատգամավորության տեխնացույի առաջա դրվել Տիգրան Արզականցյանը։ Համապետական այս ընտրության ընթարաշ գնալու որոշման եւ ծրագրային անելիքների մասին նա այս կերպ է բացատրում։ Շատ կիսատ աշխատանքներ կա, որը ժամանակին ես չեմ հասցրել անեմ։ Թե իմ կողմից, թե կուսակցության կողմից, թե կառավարության կողմից։ Հիմա ես ուզում եմ շարունակեմ այդ աշխատանքները վերջացնեմ։ Իմ ծրագիրը ամենակարևորն է, որ ստեղծել տարածաշրջանում աշխատատեղեր։ Այն տարիներին, որ ես պատգամավոր եմ ընտրվել, ինչ խոս տվել եմ, 35-ը կետ բոլորը կատարել ենք, 35-ից ավել։ Տիգրան Արզականցյանի ՀՀԿ ռեյտինգային ցուցակով առաջադրվելը մեր ոգևորությունն է առաջացրել եւ մեր քաղաքի եւ ամբողջ մարզի ազգաբնակության շրջանում, որովհետեւ որպես ազնվորություն նա հայտնի իր բարեգործությամբ, իր հիմնադրանով կատարած աշխատանքներով, եւ այդ առիթով մենք արդեն նախապատրաստական աշխատանքներ ենք կատարում շտաբների ձևավորման գործընթացն ենք տանում եւ քաղաքում եւ բոլոր մարզի համայնքներում, որն էլ իրերթին ավելի ոգևորություն առաջացրեց մեր ազգաբնակության շրջանում, եւ նախատեսած շտաբների փոխարեն ավելի շատ շտաբներ ենք մենք նախապատրաստում կահավորել, բոլոր սարքավորումները վագեցնել, որտեղ ընդգրկելով տարածքի ամենահայտնի իրենց կամավոր իմունքներով ընդգրկված ազնավորությունների։ Տարիներ շարունակ Տիգրան Արզականցյանն իր ուշադրությունը հոգացությունը դրսևորել է Տիգրան Արզականցյան բարեգործական հիմնադրամի միջոցով։ Մարդասիրական այդ բոլոր նախաձեռնությունները չեն շրջանցել ինչպես հազարավոր ընտանիքներին, այնպես էլ կրթական ու մշակութային բազմաթիվ օջախներ։ Ըստ ամենայնի, Տիգրան Արզականցյանի կողմից արված բարի գործերը երբևէ պատգամավոր լինել կամ չլինելով պայմանավորված չեն եղել։ Այդ հիմնադրամը շատ մեծ աշխատանքներ է արել կոնկրետ մեր դպրոցում, մեր աշակերտների համար։ Ամեն տարի սեպտեմբերի 1-ին ճիշտ է, մեր աշակերտները հենց պայուսակներով գալիս էին դպրոց, բայց նրանք գիտեին, հաստատ համոզված են, որ շուտով գալու է Տիգրան Արզականցյանի հիմնադրամը, մեքենաները բարձած պայուսակներով, գրենական պիտույքներով, եւ նրանք մեծ ոգևորությամբ ընդունում էին այդ նվերները եւ սիրով պահպանում, խոստանալով, որ ավելի լավ կսովորին եւ արժանի կլինեն իրենց համակաղակացուն։ Տիգրան Արզականցյանին գիտեմ որպես համակաղակացի, ծանոթ ենք արդեն բավականին երկար ժամանակ իր արած բոլոր բարեգործություններին եւ այն աշխատանքները, որը ինքը կատարել է մեր դպրոցի, մեր աշակերտության, մեր համակաղակացիների համար, միշտ եղել է գնահատելի, եւ հիմա մենք ուրախ ենք, որ նորից ասպարեզում կտեսնենք մեր Տիգրանին։ Տիգրան Արզականցյանն է այս թեյ ու թիկունքը տվել ինձ, որ ես կարողանում եմ քաղաքից քաղաք, գյուղ առ գյուղ շրջել, մեր ժողովրդի հետ բարեգործություններ անել։ Շնորհավորում եմ ձեզ այս օրվակապակցությամբ։ Ես ուզում եմ բոլորով երջանիկ լինեք, ջեր մնաք, բարևով մնաք, ժպիտով մնաք, քաղցր մնաք։ Արզականցյանը ունի իր բնավորությունը, որը շատ բնորոշ է հայերին, քյավարցուն, իր բարյությամբ, իր ազնվությամբ, իր մարդկային տեսակով եւ ամենակարևոր է քյավարցու թասիբով։ Իր պատգամավոր եղած ժամանակ նա տվեց խոստումներ ժողովրդին եւ հավատարիմ մնաց իր խոստմանը, կատարեց այդ խոստումները։